Մակար Թրադատյան միջազգային դատարանում Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի գործով դատավարական լսումներում միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը հանդես է եկել ամփոփիչ ելույթով եւ ներկայացրել է Հայաստանի պահանջները։ Հայաստանը խնդրում է դատարանին պարտադրել հետեւյալ միջանկյալ միջոցները նախքան այս գործ դստեյության վճռելը։ Ադրբեջանը պետք է դադարեցնի իր կազմակերպումն ու օժանդակությունն այսպես կոչված բողոքների, որոնք խաթարում են անխափան ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով երկու ուղությամբ։ Ադրբեջանը պետք է երաշխավորի անխափան ազատ տեղաշարժը բոլոր անձանց, բեռների եւ տրանսպորտային միջոցների Լաչինի միջանցքով երկու ուղությամբ։ Ադրբեջանն անմիջապես լիովին պետք է վերականգնի եւ ձեռն պահմանա խաթարելուց կամ խանգարելուց բնական գազի կամ այլ հանրային ծառայությունների մատակարարումը Լեռնային Ղարաբաղին իր ամփոփիչ ելույթում ասել է Կիրակոսյանը։ Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված մարդասիրական ճգնաժամը շարունակվում է եւ կշարունակվի, եթե ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը հրատապ կերպով չմիջամտի։ Այս մասին հայտարարել է Հայաստանի հայցը ներկայացնող փաստաբաններից Կոնստանտինոս Սալոնիտիսը ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի դատավարական լսումներում։ Սալոնիտիսը նախ խոսել է կանխակալ վերաբերմունքի մասին, նշելով, որ դատարանն իրավունք ունի միջանկյալ միջոցներ կիրառել, եթե կանխակալ վերաբերմունքի հետևանքով կարող են տուժել դատական վարույթում քննվող իրավունքները կամ եթե այդ իրավունքների ոտնահարումը կարող է անհուղելի հետևանքներ առաջացնել։ Հռոմի քահանայապետ Ֆրանցիսկոս նուվարի 29-ին կրկին իր մտահոգությունն է հայտնել Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի անօրինական արգելափակման վերաբերյալ։ Վերահաստատում եմ կոչ հարավային Կովկասում Լաչինի միջանցքում տիրող մարդասիրական ծանր իրավիճակի առնչությամբ իմ մտերմությունն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր ձմռան կեսին ստիպված են դիմակայել այս անմարդկային պայմաններին, անհրաժեշտ է միջազգային մակարդակով գործադրել բոլոր ջանքերը մարդկանց բարօրության համար խաղաղություններ գտնելու նպատակով, հայտարել է Հռոմի պապը։ Արցախի հանրապետության պետական նախարար օպերատիվ շտաբի Պետրուբեն Վարդանյանը հունվարի 29-ին Ստեփանակերտի տարբեր թաղամասերում հանդիպումներ է ունեցել բնակչության հետ։ Ստեփանակերտում հանրային հանդիպումների ընթացքում Վարդանյանը խոսել է այն մարտահրավերների եւ խնդիրների մասին, որոնց պետությունն ու հասարակությունն առերեսվում են ադրբեջանական շրջափակման պատճառով։ Եթե մենք ուզում ենք, որ Ադրբեջանն Արցախը հայաթափելու իր ծրագրում չհաջողի, մենք ունենք մեկ ճանապարհ՝ սեղմել ատամներն ու առաջ գնալու, դա կարող ենք անել միայն համախմբելու միջոցով, ասել է Վարդանյանը։ Պետնախարարը լսել է ստեղծված իրավիճակի, ինչպես նաեւ օպերատիվ շտաբի կողմից իրականացվող աշխատանքների վերաբերյալ բնակչության կարծիքներն ու մոտեցումները, պատասխանել նրանց ուզող հարցերին։ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը Թվիթերում արձագանքել է Իրանում տեղի ունեցած պայթյուններին, պատերազմի տրամաբանությունն անքննելի է եւ մահացու եւ այն մեծ հաշիվներ է ներկայացնում հեղինակներին եւ հանցակիցներին։ Խուճապ Ռուսաստանում անվերջ մոբիլիզացիա հակաարթիռային պաշտպանության համակարգել Մոսկվայում խրամատներ 1000 կիլոմետր երկարությամբ ռմբապաստարանների կառուցում, պայթյունաշատ գիշեր Իրանում անօթաչու թռչող սարքեր եւ հրթիռների արտադրություն, նավթի վերամշակում Ուկրաինան զգուշացրել էր, գրել է Ուկրաինայի իշխանությունների ներկայացուցիչը։ Պրոֆեսիոնալ թենիսիստների ասոցիացիան պաշտոնական կայքում հրապարակել է թենիսիստների թարմացված վարկանիշը։ Հայազգի թենիսիստ Կարեն Խաչանով նոր հասել է Ավստրալիայի բաց առաջնության կիսաեզրափակիչ, բարձրացել է 7 հորիզոնականով եւ այժմ զբաղեցնում է 13-րդ տեղը։ Վարկանիշի առաջատարը սերբ Նովակ Ջոկովիչն է։